Ամերիկյան Boeing ավիաընկերությունը ընդլայնում է իր մարտադար խոշորոթանավերի արտադրությունը, քանի որ տնտեսական անկումից հետո այժմ աստիճանաբար մեծանում է օդանավերից օգտվողների պահանջարկը։ Ընկերությունն ի դեպ միայն անցյալ տարի կորցրել է 10 միլիարդ դոլարի եկամուտ։ Ըստ օդանավերացության միջազգային գործակալության հաշվարկների, ուղևորների պահանջարկը 2010 թվականին կաճի 6%-ով, բեռնափոխադրումների պահանջարկը կկրկնապատկվի։ Մասնավորապես Spirit Aerosystems ընկերության համար, որը Boeing 787 Dreamliner-ին տրամադրում է օդանավի կմախքը, սա նշանակում է նոր աշխատատեղեր։ Ընկերության կառավարման մարմնի անդամներից Harold Leslie-ի խոսքերով, տարվա սկզբից մի քանի նոր աշխատակիցներ են ընդունվել աշխատանքի։ Այժմ էլ ասում են նա, ընկերությունն ունի թափուր մի քանի տեղ ևս։ Սակայն լավատեսությունը բոլորը չէ, որ կիսում են։ Օդագնացության հարցերով խորհրդատու Ռիչարդ Աբուլաֆյան ասում է, օրինակ, քանի դեռ օդագնացությունը ցույց է տալիս վերականգնվելու միտումներ, առաջին կարգի տոմսերի պահանջարկը մնում է շատ ցածր։ 2008-ի և 2009-ի անկումից հետո գրանցվել է խոստումնալից առաջընթաց, սակայն մենք դեռևս շատ ավելի ցածր մակարդակի վրա ենք գտնվում, քան ճգնաժամը սկսվելու պահին, ասում է նա։ Տնտեսական անկման ժամանակ մեծաթիվ ավիաուղիներ չեղյալ հայտարարեցին նոր օդանավեր գնելու իրենց պատվերները և ուղևորների թվի անկման պատճառով չվերթներից հանեցին ավելի հին օդանավերը։ Ու չնայած այսօր տնտեսությունը ցույց է տալիս դրական տեղաշարժ, որոշ վելուծաբաներ մտահոգ են, որ վերականգնման համար դեռևս երկար ժամանակ կա։ Սակայն Boeing-ը ծրագրում է զարկ տալ լայնամարմին 777 և 747 ռեակտիվ օդանավերի արտադրությանը։ Իսկ Ֆրանսիայում արտադրվող Airbus-ը իր օդանավերի արտադրությունը ամսական 34-ից հասցնելու է 36-ի։ Արամ Բանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։